Հանրապետությունը ձեռելու համար ներկայացնելու այն աշխատանքների մի մասը, որ մենք իրականացնում ենք բարեփոխումների այս փուլում, հանրությանը ներկայացրել ենք եւ հանրային քննարկման ենք հիմա ներկայացրել ուղղությունից դուրս մնացած երեխաների հայտնաբերման, հաշվառման եւ ուղղման կարգը, դա կառավարության արձանագրային որոշում է նախատեսվում դառնալ, որով սահմանվելու է այն հարաբերությունները, որոնք անհրաժեշտ են ուղղությունից դուրս մնացած երեխաներին հայտնաբերելու։ Հարցը բավականին երկար ժամանակ է, կասեմ տարիներ, որ քննարկվում է, ի սկզբանե կրթության գիտության նախարարությունը որպես պատասխանատու այս հարցում հանդես չի գալիս, այստեղ առաջին հերթին պատասխանատու է ծնողը ընկով սահմանված կարգով, որը պիտի երեխային դպրոց ուղարկի, պատասխանատու են տարածքային եւ տեղական ինքնակառավարման մարմինները, ովքեր իրականացնում են եւ հաշվառումը եւ վերահսկում այդ երեխաների դպրոց ընդունման սովորելը։ Սակայն տարիների ընթացքում պարզ դարձավ, որ անհրաժեշտ է մեկ այլ մեխանիզմ կոնկրետ գործընթացներով, կոնկրետ ներգրավված անձանցով, որպեսզի մենք կարողանանք իրականում յուրաքանչյուր երեխայի ընդգրկել եւ յուրաքանչյուր երեխայի կրթությունը ապահովել, ինչպես համարադրված է համագործակցության մեջ։ Այսպիսով կրթության գիտության նախարարությունը համագործակցելով առողջապահության նախարարության եւ աշխատանքի սոցիալական հարցերի նախարարության հետ այս պահին ներկայացնում ենք մեխանիզմը, որով նախատեսում ենք հնարավորինս արագ բոլոր երեխաներին բերել կրթության համակարգ ու իրացնել իրենց պատասխանի միջոցով մենք 3 խումբ ենք առանձնացրել երեխաների, երեխաները ովքեր առհասարակ չեն հաճախել դպրոց անկախ իրենց տարիքից, եթե խոսենք թվականակներից, պաշտոնապես ունենք այն երեխաներին, ովքեր ուղղակի չեն մտել են դպրոց, բայց չեն շարունակել, որովհետև մեխանիզմը չկար մնացածին հայտնաբերել։ Դրանք ներքապային 260 երեխա են այս պահին 2016-17-ի դեպքերի արդյունքներով, 260 երեխա չեն հաճախել դպրոց, այսինքն կիսատ են փողել, որովհետև նաև այս համակարգը եւ առհասարակ մինչեւ հիմա հաշվառումը մենք իրականացնում ենք կրթական տեխնոլոգիաների ազգային կենտրոնի կողմից, որը հաշվառում է եւ նաեւ համակարգում է ամբողջ կառավարում էլեկտրոնային մեխանիզմը, սակայն հնարավորություն էր տալիս գոնե մեկ անգամ դպրոց մտած երեխային հետևել, բայց այն երեխաները, ովքեր առհասարակ չեն եկել, իսկ կան նման երեխաներ, մենք հայտնաբերելու այն հիմա նոր առաջարկող մեխանիզմով ենք իրականացնելու։ Ինչպես արդեն ասացի, 260 երեխա են 2016-17-ի արդյունքում մնացել կրթությունից դուրս, որոնց մի մասը սոցիալական խնդիրների պատճառով է եղել, մի մասը հաշմանդամություն ունեցող խնդիրների պատճառով, մի մասի ուղղակի ծնողները ելնելով ազգային մտածելակերպից չեն թույլատրել ավարտակոցում շարունակել։ Բոլոր տվյալները հասանելի կտակետեմ կարգում, կարող եք ծանոթանալ, ձեր ցանկացած հետաքրքրող տվյալ ունենա, ասեմ միայն, որ այս պահին այս համակարգի շնորհիվ առաջին դասարանցիներին ենք կարողացել տեսնել եւ ունենք վատ արդյունքային իմաստով, որ շուրջ 3000 երեխա 7 տարեկանից է եկել այս տարի դպրոց, դա նշանակում է, որ այսքան երեխա անցած տարի առաջին դասարան չի եկել։ Մի քանի տարի ի՞նչ կա, ուրիշ կա ծնողների զուգանք կա, ինչպես է եկը պատկերացնում։ Ճիշտ ասած, մենք դա դերևս պատկերացնում ենք համագործակցության արդյունքում, այսինքն ունենք հիմա սոցիալական դեպք բարողների ինստիտուտ, որի մասին իր գործընկերները կներկայացնեն, եւ այդ ինստիտուտի գաղափարը, այդ մարդկանց ներկայացումի վարկայության գաղափարն այն է, որ իրենք աշխատանք տանեն ծնողների հետ, աշխատանք տանեն համայնքի հետ եւ փորձեն համագործակցության արդյունքում այդ հարցը կարգավորել, որովհետեւ եթե ծնողը կատեգորիկ է, ես այդպեսի օրինակ նախագծում իհարկե կա, այդ քայլերը կան, խնդիրը այսպես է լինելու, տեղական ինքնակառավարման մարմինները մինչեւ օգոստոսի 10-ը այդ տարվա պետք է հաշվառած եւ դպրոց ներկայացնեն, հաշվառած լինեն եւ դպրոց ներկայացնեն տվյալ տարի մինչեւ դեկտեմբերի 31-ը 6 տարեկանը լրացող երեխաների ցուցակը, ամանացանկը։
Այնուհետև դպրոցներին պետք է ամրագրվեն տարածքներ եւ յուրաքանչյուր դպրոց պետք է ունենա այսպես ասած իր սպասարկման տարածք։ Երբ որ դպրոցները հասնեն ցուցակներին սեպտեմբերի 1-ից 15-ը, դպրոցը արդեն իր ընդունելությանը պիտի համադրի այդ անվնացանքը եւ դա մուտքագրի կառավարման համակարգ կտակի էլեկտրոնային կառավարման համակարգ։ Սեպտեմբերի 15-ի դրությամբ կտակը արդեն կունենա և անվանացանքը բոլոր մարզերի թիմերից ներկայացրած և բոլոր դպրոցների մուտքագրած տվյալները կհամադրի և համադրելու արդյունքում արդեն համապատասխանաբար պիտի ուղարկի և ոստիկանություն և պետական ռեգիստր այնտեղ որտեղ հաշվառված են հետեկանիքները մեխանիզմը այսպես է սկսելու աշխատելը որը հիմա էլ կարող էին անել առանձին Դիտեք համակարգման խնդիր կա կարծում եմ, յուրաքանչյուրը իր տեղում աշխատում է իհարկե, բայց երբ համակարգում չի լինում, մի քիչ ավելի դժվար է այդ ամենը կազմակերպել, մենք փորձում ենք հիմա